աշխատողներին հնարավորված ակտիվորեն աշխատանք տանել ՀՊ-ի օգտին։ Դες բան չկա, ես վստահեցնում եմ։ Դուք ինքներդ մասնակցելու եք Ինչին։ քարոզությանը որպես նաև հանրապետական կուսակցության ներկայացուցիչ։ Քարոզությանը չեմ մասնակցելու, ես հանելու եմ իմ աշխատանքը, որովհետև ես 150 հոգանոցուցակի մեջ չկա։ Ինձ տրված է այլ դերակատար։ Բայց տրված է, որ աշխատանք տանեք ձեր ոլորտում։ Գիտեք, աշխատանք տանելը պետք է հստակեցնել ինչ են հասկանում։ Ես կարծում եմ Ասեք լավագույն հրահանգենք աշխատանքը։ ձայնը անպայման Դա ձեր տեսակետը չէ։ Գիտեք, աշխատանք տանելը տարբեր ձևա չէ։ Ես կարծում եմ ամենալավագույն աշխատանքը այն ինչ որ մենք ամիսներ առաջ խոստացել ենք հանրությանը եւ ազգաբնակչությանը, դա կատարած է։ Ես մի քանի անգամ դրանով զեկույցով հանդես եմ եկել։ Օրինակ 3-4 ամիս առաջ խոսում ենք գնումների համակարգի մասին, բարեփոխումների վերաբերյալ մեր քայլերը, այսօր արդեն մենք դա կատարենք։ Ես կարծում եմ ամենալավագույն քայլը, որ դա ներկայացնենք հանրությանը, թե ինչ ենք ասում եւ ինչ ենք անում։ Պարոն նախարար, դուք Սերժ Սարգսյանի թիմի անդամ եք, կարող եք նշել 3 գլխավոր ծրագիր, որոնք Սերժ Սարգսյանը անցնող տարիներին տվել է եւ իրականացրել է։ Այո, բավականին շատ ծրագրեր, օրինակ բնական երիտասարդների ծրագիրը, օրինակ ծրագրային դրույթների մեջ եկել են նաև այն լուսավորիչ, որ մենք պետք է աստիճանաբար մեր տնտեսական կառուցվածքը փոխենք։ Պետք է ոչ արտանալի հատված տեղափոխենք, դեպի արտանալի հատված։ Եթե այսպես չի հաղթել, ցուցանիշները այլ բան են ասում։ Երկրորդ լավ դա Օրինակ մենք նաև ներկայացնում ենք կենսաշրջանային բարեփոխումներ, որը ևս եկել է չգիտեմ, մարդիկ ասում են, որ կենսաշրջանային բարեփոխումները դա խնդրահարույց է, ես վստահ եմ, որ կենսաշրջանային բարեփոխումները մենք խոսենք ապագայում։ Դա այն լավագույն բարեփոխումն է, որ Հայաստանը իրականացրել է, որոնք մեր հարևան Վրաստանը դեռևս շատ հետ են մեզ։ Եվ ես մի քանի անգամ եղել եմ դեպքեր, որ մեր հարևան Վրաստանը եկել է պատվիրակություն, որպես ուսումնասիրել մեր բարեփոխումները, մեր հաջողությունները։ Ով նախարար, դուք նշեցիք բնակարան։ Եվ ես կարող եմ շարունակել իհարկե, բայց դա այլ թեմ է։ Բայց դա вообще նախընտրական խոստում չի։ Նախընտրական խոստումները եղել են նաև ցուցանիշներով մենք ապահովում։ Դուք նշեցիք Առաջին 2 ամիսների տնտեսական ցուցանիշները ինչ կանխատեսումներ կարող եք անել, այդ 3.2%-ը այդ կապահովի, թե կգերազանցի։ Ես կարծում եմ, որ մենք ասել ենք, որ առնվազն 3.2% մենք ապահովելու ենք։ Առաջի ամսվա տնտեսական ակտիվության ցուցանիշը փաստում է, որ մենք ունեցել ենք 6.5% տնտեսական ակտիվության ցուցանիշ, ես կարծում եմ, որ դա հաղթարել է 3.2%-ը, մենք ավելի շատ հավատում ենք, որ 3.2%-ից, եթե իհարկե արտաքին աշխարհից այլ ցնցումներ տեղի չունենան, մենք նույնիսկ մի փոքր ավելի բարձր։ Իսկ ինչի հաշվի է պարոն նախարար։ Այն գործողությունների, որը որ մենք ներկայացնում ենք, օրինակ այսօր դուք տեսաք, որ կառավարությունում նաև հաստատվեց ծրագիր շուրջ 7 միլիարդից ավել, դա ոչ այլ ինչ է, քան պետական բյուջեի եկամուտների զիջումը տնտեսվարողների, որպես տնտեսվարողները ավելի թեթևացված լինեն իրենց կանխիկ խոսքերում եւ կարողանան նույնիսկ ներկայացնել ծրագրերություն։ Եթե խոսում ենք ծախսերի մասով մենք գերակատարել ենք։ Նույնիսկ մենք ես մի քանի անգամ ասել եմ, որ շուրջ 40 միլիարդով մենք ավելի բարձր ծախսեր ենք կատարել, քան նախատեսված է։ Եթե խոսում ենք հարկերի մասով դերակատարել։ Այդտեղ այո, որտեղ դրան կախված է եղել նաև տնտեսական միջավայրից։ Մեր անվանական շուրջ 300 միլիարդով պակաս է եղել, մենակ անվանական տնային մասով եթե հաշվարկենք հաշվարկային դրույթով 20.6%-ը, կստացվի որ շուրջ 50 միլիարդ միայն գալիս է տնտեսական ոլորտից։ Ես չեմ ասում նաև որ կառուցվածքային փոփոխություններ են ներմուծում, ներմուծման մեջ առնվազն բազայի փոփոխություն եւ այլն։ Ով նախարար, դուք խոսեցիք հա նախագահ Սարգսյանի օրոք տնտեսական ծրագրերի հաջողությունների մասին նշեցիք բնակարաններ երիտասարդ ընտանիքներին այդ ծրագիրը առաջինը, երբ որ նայում ենք թվերը, Հայաստանը դեռ չի վերականգնել 2008-ին մինչ ճգնաժամային հնային մակարդակը, պետական պարկն ավելի քան 3 անգամ ավելացել նախագահ Սարգսյանի պաշտոնավորման տարիներին։ Ըստ թվերը ձեզ մտահոգում են, չկարող եք ասել։ Գիտեք, ամեն ինչը պետք է մենք նայենք հարաբերության մեջ, որոնք պետք է ճիշտ ախտորություն, թե ինչ է կատարում ամբողջ աշխարհում։ Եթե ուշադրությամբ նայենք պարբերաշրջանները, 2002-ից մինչև 2008 թվականը դա վերելքի պարբերաշրջաններ ամբողջ աշխարհում։ Եվ նույնիսկ շատ երկրներ, երբ որ ունենում էին տնտեսական բարձր աճեր, նույնիսկ դա չեն կարող ասել, որ բացարձակապես բարեփոխումների արդյունք է։ Շատ դեպքերում դա նաև ամբողջ աշխարհում Ֆեդ ռեզերվի էքսպանսիայի արդյունք է, որը հետագայում
ֆինանսական կոնգլոմերատները ավելի մեծ էքսպանսիայի արդյունք բերեցին եւ բոլոր երկրներում դիտվեց ուժեղ կապիտալ ներխոս։ Արդյունքը եղավ այն, որ պահանջարկով քաշվող տնտեսական աճ եղավ։ Այն նույնը եղել է եւ Վրաստանում, եւ Ադրբեջանում, եւ Հայաստանում, եւ Տաթրաշրջանում բոլոր երկրներում։ 2008 թվականից այնքան ամբողջ աշխարհը թևակողել է նվազման պարբերաշրջան, անկման պարբերաշրջանը եւ 2014-15-16 թվականներին եղել են այդ պարբերաշրջանում ամեն դեպքում կան հնարավորություններ վերջի ժամանակահատվածը։ Այդ տարբերակով եթե մենք նայում ենք, արդյոք հաղթահարելի է եւ արդյոք կարող ենք մենք նույն տնտեսական ցուցանիշները ապահովել աղճատված համաշխարհային իրականությունից, ինչ որ 2008 թվականի կամ 2006 թվականի այս կարծում դա անհնարին է։ Այնպես ինչպես նաեւ հարևան Վրաստանում, ինչպես որ Ռուսաստանում, Ղազախստանում Արևելյան Եվրոպայի երկրներում նայեք ցուցանիշները համեմատել Կարծում եք 10 տարի շարունակ Գիտեք, ամբողջ աշխարհում, տեսեք, ամբողջ աշխարհում տնտեսական ցիկլերը ունեն կյանքի տևողություն։ Դա լինում է սովորաբար մինիմումը 6, առավելագույնը 11 տարի։ Եթե մենք նայում ենք, ասենք 1900 թվականից այսքան տնտեսական պարբերաշրջանները ինչ հաճախականությամբ են կրկնում, հա, ասենք անկում, կայունացում, հետո վերելք, գերտակացում սովորաբար այս կյանքի տևողություններ 6-ից 10 տարի։ Դրա համար մենք պետք է հաշվի նստենք, մենք չենք կարող ցանկացած գնով ունենանք 7 կամ 8% տնտեսական աճ, կարող ենք իհարկե 1 տարի ապահովել։ Այս օրինակ մեկ օրինակ եմ, կարող ենք ուղղակի փոխտապել եւ բաժանում եւ 1 տարվա մեջ դու կարող ես ունենալ 6 տարի 6% կամ 7% տնտեսական աճ, բայց դա կայուն չէ։ Հաջորդ տարին դու ունենալու ես շատ լուրջ խորը խնդիրներ։ Պարոն նախարար, վերադառնալով նախագահ Սարգսյանի հայտնի հանձնարարականի, որ դուք նշեցիք 7% տնտեսական աճ, ինչ եք կարծում Հայաստանը երբ կկարողանա նորից մոտենալ գոնե այդ բնի, որովհետև ձեր գոլեգան էկոնոմիկայի նախարարը Արվա վերջին ասեց, եթե մենք ուզում ենք սոցիալական խնդիրներ լուծել, մեզ առնվազն 5-6% տարեկան տնտեսական աճ։ Դա բոլորս նշում ենք դրա մասին։ Ես իմ գոլեգին երկեն ներկայացրել է սոցիալական խնդիրների տեսանկյունից, ես նույն բանը նաև ասել եմ, երբ ներկայացնում եմ 2017 թվականի բյուջեն։ Նույն խնդիրը մենք ունենք նաև երբ որ խոսում ենք парքի կայունության մասին։ Մեզ պետք է ավելի բարձր տնտեսական աճ, քան 3%։ Կառավարությունը ինչ է մտածում, երբ կարողանանք։ Մենք հիմա գիտեք, ես չեմ ուզում թվերը հնչեցնեմ, բայց որ ապագա ՄԺՑՑ-ի, ասեմ, միջնաժամկետ ծախսերի ծրագիրը, որը մենք հիմա նախապատրաստում ենք ապագա 3 տարիների համար, մենք հավատնելու ենք շատ ավելի բարձր աճերին, դա վստահաբար ես կարող եմ Չեք կարող այս բանը։ Թվեր մի քիչ վախենում եմ հնչեցնեմ, որովհետև գիտեք բնակչությանը կհետաքրքրի իրենց սոցիալական վիճակը երբ սկսի բարելավել։ Առնվազն ես վստահ եմ, որ մյուս տարվանից մենք կարող ենք հավաքնել առնվազն 4-5% տնտեսական աճ։ Դրանից հետո շատ ավելի բարձր ու կախված է նաև մեր հաջողությունից, ես չեմ ուզում առաջ վազեմ, որովհետև մի փոքր ժլատ եմ խոստում մեր կամ բաներ հնչեցնեմ, որ դա չի կապելու, մենք պետք է իրատեսական լինենք։ Մենք նաև մեր ընդհանուր վարքագիծն ողջերով փորձում ենք մշտապես ներկայացնել այն, ինչ անում ենք։ Շնորհակալություն, պարոն